Ապրիլի 5-ին Գեղարքունիքի մարզպետ Կնել Սանոսյանն աշխատանքային այցով եղավ Վարդենիսի տարածաշրջանի Ծովակ և Գեղաքար համայնքներում։ Գեղաքարում մարզպետն այցելեց հիմնական դպրոց, ծանոթացավ ուսումնակրթական հնարավորություններին։ Դպրոցն ունի 2 աշակերտ, որոնք սովորում են առաջին և 8-րդ դասարաններում։ Այստեղ մի շարք առարկաներ չեն դասավանդվում։ Գնել Սանոսյանի տեղեկացմամբ այժմ կրթության և գիտության նախարարության հետ քննարկվում է Գեղաքարի հիմնական դպրոցը փակելու և աշակերտներին այլ դպրոց տեղափոխելու հարցը։ Կլուծվի նաև նրանց տրանսպորտով ապահովելու խնդիրը։ Գեղաքարի համայնքապետարանի աշխատակազմի հետ մարզպետը քննարկեց համայնքի սեփական եկամուտների հավաքագրման անբավարար վիճակը և հորդորեց բարձրացնել կատարողական ցուցանիշը։ Համայնքի բնակիչների հետ քննարկվեցին Գարնան գյուղատնտեսական աշխատանքների նախապատրաստական փուլին առնչվող հարցեր։ Այնուհետև Գեղարքունիքի մարզպետն այցելեց Սովակ համայնք, որտեղ հանդիպում ունեցավ համայնքի բնակիչների հետ։ Նրանք Գնել Սանոսյանից հետաքրքրվեցին Ծովակ, Լճավան, Մաքենիս, Աղբրաձոր միջհամայնքային ճանապարհի հիմնանորոգման ընթացքի մասին։ Մարզպետը հավաստիացրեց, որ համաշխարհային բանկի լրացուցիչ ֆինանսավորմամբ առաջիկայում կմեկնարկեն ճանապարհաշինական աշխատանքները։ Հաջորդ ամիս շինարարության մրցույթն հայտարարվում է։ Այնտեղ որոշակի ժամկետ կա, որ ընկերությունները մասնակցեն այդ մրցույթին, այդ տենդերին, որից հետո շինարարը կգա, կսկսի այս ասֆալտապատման աշխատանքը։ Ինչ լավ բան կա։ Ինքը, քանի որ համաշխարհային բանկի ծրագրով է, համաշխարհային բանկի չափորոշիչները բավական լավն են։ Եվ այս գործընթացը նախագծման մրցույթի, որ մի քիչ ձգձգվում է, չնայած այսպես տեմպես չեն կարող ապրիլ կամ մարտ ամսին ասֆալտ անել, չէ՞։ Ձգձգվում է, որտեղ բավական բարդ նախագիծ է, բայց լավը։ Իր մայթերով, ենթակառուցվածներով, դպրոց, գյուղապետարան, կարևոր օբյեկտներ, գյուղի գնացող ճանապարհներով, այսինքն ես չմիայն այս մի ճանապարհը, այլ 2 կիլոմետր չի ասֆալտապատվելու, բայց խճապատվելու է, և Աղբրաձորի համայնքի մեջ արդեն 500 մետր ճանապարհ ընդեղ է արվելու, որը նախկինում չկա։ Մեզ կմնա այդ 2 կիլոմետր ասֆալտապատել, այդ ուղղությամբ էլ կաշխատենք։ Ծովակ համայնքում Գնել Սանոսյանն այցելեց նաև միջնակարգ դպրոց, որտեղ դիտարկեց շենքային անմխիթար պայմանները, ծրուցեց մանկավարժների հետ։ Մարզպետը տեղեկացրեց, որ հնարավորության դեպքում Ծովակի միջնակարգ դպրոցի շենքը կընդգրկվի հիմնանորոգվող դպրոցների ցանկում։ Հասմիկ Շահբազյան, Ֆելիքս Ղազարյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։